This is an emergency. Homicides in Chicago, Illinois have surpassed the death toll of American special forces in Iraq. Բռնությունները մոլեգնում են Չիկագոյի հարավում։ Սպարտացիների եւ տրոյացիների հակառակորդ խմբերի կանայք եւ սիրեցյալները ամեն օր զինված բռնությունների եւ մտերիմների մահվան ականատես են դառնում։ Սակայն նրանց համբերության բաժակը լցվում է, երբ 11-ամյա աղջնակը դառնում է պատահական գնդակի զոհ։ Սպարտացի Չիրակ խմբի ղեկավարի կնոջ Լիսիստրատայի առաջնորդությամբ կանայք որոշում են գործել։ We force our men to negotiate peace by exercising cocksure self-control and total abstinence from knocking the boots. Ֆիլմը ներկայացնում է կանանց հզոր ուժը, որը կարող է վերջ դնել բռնություններին, ինչպես հին հունական Լիսիստրատա պիեսը, Spike Lee-ի սցենարը եւս գրված է չափածով. About a community that's a wreck. And you want to sit here and talk about how women behave? Fool, we trying to free these slaves. Լի խոսքերով սեռական հարաբերությունների բոյկոտը պատերազմի դեմ պայքարում պարզապես կատակերգության թեմա չէ, դա իրողություն է։ A sex strike happened in Liberia. Այդպիսի երևույթ տեղի է ունեցել Լիբերիայում 2004 թվականին։ Լիմա Գուաբի անունով միկին Լիբերիայում քաղաքացիական պատերազմը դադարեցնելու նպատակով այդ մարտավարությունը կիրառելու համար արժանացել է խաղաղության Նոբելյան մրցանակի։ Եվ այժմ էլ միկին, տեսնելով ֆիլմի նախնական գովազդը, նման շարժում է սկսել Չիկագոյում։ Ֆիլմը արծարծում է բազմաթիվ քաղաքական եւ սոցիալական խնդիրներ՝ աղքատություն, գործազերկություն, ռասայական խտրականություն, ինչպես նաեւ Ամերիկայի զենքի վերահսկման անհրաժեշտությունը։ I think that we are the Կարծում եմ ժամանակն է, որպեսզի կյանքը վերաարժևորենք, չէ՞ որ կյանքը մեծ արժեք է ներկայացնում։ Ֆիլմը քննադատում է Միացյալ Նահանգներին երկրի ներսում բռնությունները նվազեցնելու փոխարեն արտաքին պատերազմներ ֆինանսավորելու համար, սակայն ռեժիսորի խոսքերով միջազգային հաբեկչությունը մեծ դեր է խաղում։ You could pass a lot of this stuff around. Ես ազգայնամոլ չեմ, սակայն այս ամենը մի տեղից չի ծագում։ Կարծում եմ աշխարհի այն իրավիճակի համար, որում այսօր հայտնվել ենք, բոլորս մեղքի մեր բաժինը ունենք։ Ինչպես 2500 տարի առաջ Արիստոֆան Լիսիստրատան, Չիրակ ֆիլմը եւս հնչեցնում է հազարամյա այն ուղերձը, որ կանայք ունակ են լիցքավորված զենք զինաթափել։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Police are every day.